Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն երեքշաբթի մեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը։ Աստված օգնական։ Աստված բավան։ Այսօր սրբազանը մեկնելու է Քրիստոսի պայծառակերպությունը նկարագրող դրվագը։ Ընթերցենք այն։ Եվ 6 օր հետո Հիսուս իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին եւ նրա եղբորը Հովանեսին։ Եվ նրանց հանեց առանձին մի բարձր լեռ, եւ նրանց առաջ պայծառակերպվեց։ Եվ նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը, եւ նրա զգեստները դարձան սպիտակ ինչպես լույսը։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Պետրոսը պատասխան տվեց եւ ասաց Հիսուսին. «Տեր, լավ է, որ մենք այստեղ ենք. Եթե կամենաս, երեք տաղավարներ շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղիայի»։ Եվ մինչ նա դեռ խոսում էր, ահա մի լուսավոր ամպ նրանց վրա հովանի եղավ։ Ամպից մի ձայն եկավ ու ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք»։ Երբ աշակերտները այս լսեցին, իրենց երեսի վրա ընկան և սաստիկ վախեցան։ Եվ Հիսուս մոտենալով դիպավ նրանց ու ասաց. «Ոտքի ելեք և մի վախեցեք»։ Նրանք աչքները բարձրացրին և Հիսուսից բացի ոչ ոքի չտեսան։ Եվ մինչ լեռից իջնում էին, Հիսուս նրանց պատվիրեց ու ասաց. «Այդ տեսիլքը մարդու չասեք, մինչև որ մարդու որդին մեռելներից հարություն առնի»։ Սրբազան, ինչու 6 օր հետո պատահեց պայծառակերպությունը, 6 օրը ինչ-որ նշանակություն ունի։ Այո, 6 օր առաջ շատ կարևոր մի երկխոսություն անցած էր Հիսուսի և աշակերտներու միջև, եթե հանի գաղթանք ավելի հստակ դառնա։ Եվ Հիսուս Փիլիպյան Կեսարիայի կողմերը քնալով հարցրեց աշակերտներին ու ասաց. «Մարդիկի մասին ինչ են ասում, ով է մարդու որդին»։ Եվ նրանք ասացին. «Մեկը թե Հովանես Մկրտիչը և ուրիշները Եղիան, իսկ ոմանք թե Երեմյան կամ մարգարեներից մեկը»։ Հիսուս նրանց ասաց. «Իսկ դուք իմ մասին ինչ եք ասում, ով եմ ես»։ Սիմոն Պետրոս պատասխանեց ու ասաց. «Դու ես Քրիստոսը, կենդանա Աստուծո որդին»։ Հիսուս պատասխանեց և նրան ասաց. «Երանի քեզ, Սիմոն Հովնանի որդի, որովհետև մարմինը և արյունը չէ, որ հայտնեց քեզ, այլ իմ Հայրը, որ երկնքում է. Եվ ես քեզ ասում եմ, դու վեմ ես, և այդ վեմի վրա պիտի շնեմ իմ եկեղեցին, ու թժողքի թրները այն չպիտի հաղթահարեն»։ Ուրեմն 6 օր առաջ այս զրույցը տեղ ունեցած էր, այս զրույցը տեղի կունենա Քրիստոսի առաքելության 3-րդ տարին և գրեթե 2-3 շաբաթ մնացած էր արդեն իր խաչելությանը և հարությանը։ Ուրեմն իր երկրային կյանքի վերջին շաբաթներն էր։ Ուրեմն աշակերտներուն առաջև մեծ հրաշքներ գործեց, ուսուցանեց և իր մեծ զորությունը հայտնեց, և հետո հասկացավ, որ այլևս ժամանակ եկած է աշակերտներուն հստակ կերպով փաստը ցույց տա, թե ինքը ով է։ Անգի առաջ մենք կտեսնենք, որ Հիսուս Աստծո որդի խոսքը, Իսրայելի թագավորի, թագավոր ըլլալու, Մեսիա ըլլալու հանգամանքները շատ շուրացուց իր վրա։ Եվ ուրիշներ ալ այդպես չէին գոչեր, և չէին ալքիտեր ինչ կա։ Ուրեմն դեր Հիսուս իր աշակերտներուն միտքին մեջ կուզե այլևս ստագացնել, թե ով է ինքը։ Եվ հինգ դագարանի մեջ ըսված այդ Աստուծո որդի, մարդու որդին, Մեսիա ըսված անձը ով է։ Անիկա աշակերտներուն ոչ թե սորվեցնել գուզեր զուրուցելով, այլ գուզեր փաստել, իրենց ցույց տալ, թե ով էր այդ։ Սրբազան, ինչու աշակերտներից միայն 3-ի հետ սար բարձրացավ, չէ՞ որ նրանք 12-ն էին։ Ուրեմն դեր Հիսուս երբեմն հաճախ կներ,
շատ ինչպես ասենք կորցնական մի պատճառ գրնալալ մյուս աշակերտները որովհետև խմբով կճամփորդեին ոչ միայն 12 հոգի երբեմն 70 հոգի 120 հոգի գրնակ մտածել հետևաբար այդ համայնքը գարիկներու պետք ուներ եւ արաքյալները 12-նալ պաշտոններ ունեին կարելի է որ անոնք այդ տիպի պաշտոններով սպավին Եվ Հիսուս այս երեքը վերցնե, բայց այս նաև մեզ գհայտնե, որ Աստուծո հետ հարաբերության մեջ մարդոց հարաբերության մակարդակը հավասար չէ։ Այսինքն միշտ ավելի մոդիկ, ավելի մտերմիկ շրջանակներ կան, երբ որ մենք մոտենանք Աստուծուն։ Այսինքն արևը կա եւ ինը մոլորակ կշրջան անոր շուրջը։ Ինը մոլորակնալ արևի ցկողութենեն գախված անոր մոլորակներն են։ Բայց ամենը դարբեր հերավարության վրա գտնվի։ Ուրեմն մենք ալ որպես հավատացյալներ այսպես Աստուծո դարբեր հերավարություններու վրա գտնվինք։ Ուրեմն Հիսուս իր աշակերտներու այդ հերավարության մակարդակն ալ գիտեր։ Եվ ուրեմն ինքը արժանի կտեսնե նույնիսկ այս 12 աշակերտներեն այս 3-ին։ որ իրենց մի տեսակ այս մեծ հայտնությունը հայտնվի եւ իրենք ներգրավեն այլագերության այս մեծ դեպքին։ Սրբազան ավետարանիչը այսպես է նկարագրում Քրիստոսի պայծառակերպությունը. Նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը եւ նրա զգեստները դարձան սպիտակ ինչպես լույսը։ Այս նկարագրությունը արդյոք տեղեկություն է պարունակում կամ հայտնում Հիսուսի բնության մասին։ Այո, ուրեմն Հիսուսի մեջ եղած Աստվածությունը, աստվածային բնությունը ի հայտ գուքար հարգած է իր ամբողջ զորությամբ չէ։ Այդ ամբողջ զորությամբ մենք կարող չենք դիմանալ աստվածային բնության զորության, որովհետև Սուրբ Գիրքի հայտնությունը այդ է, որ կսա մեր Աստվածը լափող գրակ է։ Եվ մեկը չի գրնար Աստված տեսնել եւ ապրիլ, եթե իրապես այդպես ինչպես որ է երևի կարելի չէ մենք թիմանանք անոր այդ զորավոր ուժին էներգիային մեր այս մարդկային մարմինները կարող չէ ուրեմն հոստեղալ պատահածը մի տեսակ աստվածահայտնությունն է իր աշակերտները որն որպես վկայություն ալ ավետի եւ հոստը եղածը այն է որ մարդուն նույնիսկ էյության մեջ ամեն ինչ գոշտ նույթ չէ այսինքն մարդուն մեջ կա նաև ուրիշ նուրբ էներգիաներ զորություններ հոգի միտք ասոնց ինչ բանի նմանելը մենք չենք գիտեր ինչպես են ասոնք եւ մեր ներկա աչքերը կարող չեն տեսնելու այս իրականությունները Բայց հիմա այս բոլորը մի բա Աստուծո շնորհքով կբացահայտվի աշակերտների առջև։ Երբեմն մարդիկ կհարցնեն դասամ, որ ինչպես թե հայրը Աստված է եւ թե Հիսուս վարը Աստված է, Աստուծո թիվը երկուքին կբարձրանա, ինչ կլինի։ Բայց ես միշտ սա օրինակ ուտամ, ասենք որ ճուրի մի շիշ մտածենք, բարապ Հետո անիկան եդենք ծով, ինչ պիտի լինի, չուրով պիտի լեցվի եւ հատակը պիտի իջնա։ Եթե այդպես ծովի ագնոցներով նայինք, մենք պիտի տեսնենք շիշմը։ Բայց այլևս անոր մեջը լեցված է ինչով, ծովը այն չուրով։ Հիմա ծովը երկուքի բաժնվեցավ։ Ոչ։ Ծովը մեկ է, թե շիշին մեջն է եւ թե նորեն ամենտեղն է։ Ուրեմն մարդիկ Հիսուսին նայում էին, ինչպես մորուսավոր մի մարդ տեսնում էին։ Բայց անոր մեջը կար դիեզերքը լեցնող Աստված։ Աստված կնստեր։ Բայց մարդիկ միայն գեղեվը տեսնում էին։ Ուրեմն հոստը հայտնվեցավ այդ ներքին Աստվածային փնությունը։ Ներքին այդ Աստվածային հանգամանքը։ Բայց պետք է ուշադիր լինենք ոս նաև
դեր Հիսուսին եւ հետո Երկովը հայտնված Երիայի եւ Մովսեսի մեջ հայտնված միայն Աստվածայինը չէր, այլ գադարելակործված մարդկային բնություններ։ Այս շատ հետաքրքրական է, այսինքն Թափոր լերան վրա պայծառակերպած Հիսուս Քրիստոսի մեջ ոչ միայն Աստված հայտնվեցավ, այլ նաև գադարյալ մարդը հայտնվեցավ։ Այսինքն գադարյալ մարդը ինչպիսին է, այդ հայտնվեցավ։ Եթե մի օր մենք հարության արժանանանք, մենք էլ այդպես պիտի լինենք։ Այսինքն մեր մարդկային բնությունը այդպես պիտի լինի։ Հայերը այսօր դված օրինակը հետաքրքրական է, գսել որ երկաթը ինքնին պոյևետ չերմություն չբարունակում։ Բայց որ գրագին մեջ պահեք երկաթը, հետս հետը այդ երկաթը ինչ կթարնա, ինքը գրակ կթարնա։ Ինչ որ գրագին հանգամանքներն է, իր վրա կառնե եւ ինքն ալ գրակ կլա։ Այսինքն իր բնությունը կարող է գրագի բնությունը լիովին յուրացնել։ Հետևաբար մարդն ալ որ Աստծո պատկերով ստեղծված է, Աստծո նմանությամբ, ուրեմն այդ նմանության ամբողջությունը յուրացնելու կարողություն ունի։ Ուրեմն մենք եթե աստվածանանք, որ թեոսի սսված ուսուցումը, վարդաբերությունը եկեցին այն է, որ եթե մենք Սուրբ Հոգի շնորհներով լեցվինք, այնուհետև այդ Սուրբ Հոգին մեզի կփոխանցի այդ բոլոր աստվածային հանգամանքները, եւ մենք եւ որ կատարելակործվինք հարություն առած վիճակով, արդեն մենք ալ Քրիստոսի նման կդառնանք։ Այսինքն մեր մկրտության մեզի դրված այդ խոստումը կա, չէ՞, լինիլ ժառանգակից Քրիստոսի եւ դաճար հոգվում Սրբո։ Ուրեմն այն ինչ որ որպես սերմային վիճակով քրիստոնյային գդրվի, իր գադարյալ վիճակի մեջ որ հայտնվի, մենք Թափոլերան հայտնված Հիսուս Քրիստոսի պես, Եհիայի եւ Մովսեսի պես պիտի լինենք։ Ուրեմն հոստե այդ լույսը, այդ կերպարները, փոփոխությունը մեզի կհայտնե, որ մարդ եղած լմնցած Արարած չէ։ Շառնակ էվոլյուցիայի մասին կխոսվի, չէ՞, գիտական ասպարեսներում։ Սուրբ Գիրքին մեջ ալ կա այդպիսի էվոլյուցիան, բայց իրենց ուսալցին պես չէ։ Բնական կերպով մենք կսկսինք մեկ փչիչով ապրիլ, կյանք ունենալ մեր մոր արքանդին մեջ, հետո ին ամիս հետո աշխարհ կգանք, և շառնակ մենք իրականության մեջ կմեծանանք, կփոխվինք։ Եվ նաև այդ միջոցին, եթե հավատանք մենք, մեր մեջը ուրիշ մի ծնունդ կպատահի, երկրորդ ծնունդ, և մեր հոգին մեջ կսկսի մի այլակերպում, ինչպես Գոգոնի մեջ թրթուրը կփոխվելու կսկսի և թիթեռնիկը կվերածվի, ուրեմն մեր մարդկային հոգին մեջ ալ այդ փոփոխությունը կկատարվի։ Պողոս Հարակյալը գսել, որ թե մեր արտաքին մարդը կհիննա, բայց ներքին մարդը օրս օրը կնորոգվի։ Ուրեմն հոստե այն լույսը եւ լուսավորությունը դեր Հիսուսի ոչ միայն աստվածային հանգամանքը ցույց կտա, այլ նաեւ մարդու հոգի հանգամանքը ցույց կտա։ Ուշադիր եղած եք եկեղեցիներ մեջ, երբ որ սուրբերը նկարվին, իրենց գլուխի վրա ինչ կլա՝ լուսա, պսակ, չէ՞։ Այսինքն մարդու, նորմալ մարդու ալ մարմինը լույսեր կարցակե, մենք չենք տեսներ այդ լույսերը, բայց կա դու կտեսնես զոր օրնակ այդ մութին մեջ, նույնիսկ կտեսնես։ Այսինքն մեր մարմինը ներսեն թուրս լույս կուտա։ Այդ լույսը հարգավ թե մեր մաքրության և գադարելության աստիճանին համաձայն կփոխվի։ Մենք չենք տեսնարանի կա, բայց սուրբերը տեսնում էին, օրինակ Հիսուս գնայեր և կհասկնար թե այդ մարդը ինչ ունի, այդ մարդուն մեջ հոգին մեջ ինչեր կա, նույնիսկ այդ մարդիկ ինչ կմտածեն իրենց միտքին մեջ, ուրեմն դեր Հիսուս կգարդար այդ լույսերը։ Ուրեմն հոստը հայտնված Թափորլերան մեջ դեր Հիսուս մի տեսակ աշակերտներին գսե, որ նաև ցեք գսե, ես մարդ եմ, Եղիան մարդ է, Մովսեսը մարդ է, բայց այսպես կատարյալ ենք, մեկ էլ թուք ցեզ նայեցեք, թուք հոսկլնակ լալ մեզպես, մարդ ունի այս պոտանսիալները,
Պետք չէ դուք ձեզ անմիջապես նույնացնեք այս մարմինին հետ։ Դուք մարմինեն անդին փաներեք։ Ուրիշ հարստություններ կա ձեր էության մեջ, և պետք է զարգանան այդ։